Իրավական շաբաթ։ Պետական եկամուտների կոմիտեն նախատեսում է հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարել։ Հայաստանում ներդնել հարկային պլանավորման չարաշահման ինստիտուտը։ Հիմնավորման մեջ կոմիտեն նշել է, որ ավելի ու ավելի հաճախ հարկ վճարողների կողմից կիրառվում են մեխանիզմներ, գործարքներ, որոնք օրենսդրությամբ թույլատրված են, սակայն չեն բխում գործունեության իրական տնտեսական պայմաններից։ Դրանք նպատակ են հետապնդում թաքցնելու եկամուտները, դրանք բաշխել ֆորմալ առումով տարբեր տնտեսվարողների միջև, նվազեցնել եկամուտները։ Համայնքը վճռականորեն դեմ է ներկայացված նախագծին եւ երեք խումբ պատճառներ է առանձնացնում։ Դա նախագծի մեջ իրավական անորոշություններն են։ Հաջորդը պատասխանատվության անհամաչափությունը, փոխկապակցված անձանց նկատմամբ, եւ օրենքի ընդունման սեղ ժամկետում ընդունելու շտապողականություն։ Գործող օրենսդրությամբ կազմակերպությունները ֆիզիկական անձին համարվում են փոխկապակցված ընդհանուր տնտեսական շահերից ելնելով համաձայնեցված գործելու, ինչպես նաև հարկային մարմնի սահմանած կարգով հարկային մարմնի ղեկավարի որոշմամբ փոխկապակցված ճանաչվելու դեպքում։ Այն անորոշությունները, որ ամրագրված են, հա, ՊԵԿ նախագահի հրամանի 65-ն հրամանի մեջ հիմա բերում են օրենք։ Եվ այդ հիմքով հարկ վճարողներին ճանաչում են փոխկապակցված։ Ու փորձը ցույց է տալիս, որ այդ որոշումները դատարկան կարգով լուծվում են հարկ վճարողների օգտին։ Հարկ վճարողներին որպես փոխկապակցված ճանաչելիս հաշվի են առնվում հետևյալ հանգամանքները. միմյանց միջև կատարվող գործարքների ծավալը, պարբերականությունը, միմյանցից ձեռք բերվող ապրանքների հետագա վաճառքի գները ու առևտրային վերադիրները, որևէ ապրանքային շուկայում ունեցած մասնաբաժնի մեծությունը։ Ստացվում է, որ հարկ վճարողները ձևականորեն բավարարում են այդ հիմքերից որևէ մեկին, բայց իրականում փոխկապակցված չեն։ Հիմքերը, որով ճանաչվում են փոխկապակցված հարկ վճարողներ, իրենք անհրաժեշտ պայման են, բայց բավարար պայման չեն։ Եթե չկա արդյունքում բիզնեսի տրոհման միջոցով հարկերից խուսափման դրսևորումներ կամ հարկման բազայի նվազեցումներ եւ այլն, ապա դա չհամարվի հարկային պլանավորման չարաշահում կամ անձինք համարվեն փոխկապակցված։ Ոլորտի մասնագետները նշում են, անհասկանալի են հասկացությունները, որոնք օգտագործվելու են ինստիտուտի ներդրման դեպքում։ Նախագծից ենթադրվում է, որ հարկ վճարողի կողմից իրականացված ցանկացած գործողություն, որի արդյունքում վերջինը ստանալու է օգուտ, կարող է համարվել չարաշահում, իսկ հարկ վճարողը սխեմայի մասնակից։ Եթե նախագիծը այս խմբագրությամբ ընդունվի, Հայաստանի Հանրապետությունում բոլոր հարկ վճարողները առանց բացառության կարող են համարվել հարկային պլանավորման սխեմայի մասնակիցներ։ ՊԵԿ-ին, այսպես ասած, կարելի է հասկանալ, որտեվ շատ սահմանափակ են հիմա հնարավորությունները այս երևույթի դեմ պայքարելու, մյուս կողմից նախագծով տրված սահմանված հասկացությունները, օրինակ հարկային պլանավորման սխեմա հասկացությունը, իմ կարծիքով շատ ընդարձակ է տրված, որովհետև կարող են ակամայից ընկնել նաև տնտեսվարողների գործողություններ, որոնք ըստ էության նպատակային պլանավորման արդյունք չեն։ Ոլորտային մասնագետների խոսքով նախագծի նման ձևով ընդունման դեպքում հարկ վճարողների նկատմամբ իրականացվելու է կամայական եւ սուբյեկտիվ վարչարարություն, որի արդյունքում էլ վերջիններս անհարկի պատասխանատվության են ենթարկվելու։ Մեր զրուցակիցները խոսել են նաեւ առաջարկվող պատասխանատվության անհամաչափության մասին։ Նախագծով փոխկապակցված անձինք վճարելու են պակաս ցույց տրված հարկի 150%-ի չափով տուգանք, այն կիրառվելու է շղթայի բոլոր մասնակիցների նկատմամբ։ Հարկային օրենսգրքով կա պատասխանատվության համաչափ սկզբունք հասկացություն, հա, դա ինչ է նշանակում, նշանակում է, որ պատասխանատվությունը պետք է համաչափ լինի իրավախախտման ծանրությանը։ Ենթադրենք փոխկապակցված անձանց թիվը, խումբը 10 տնտեսվարող սուբյեկտներ են, ընդհանուր պակաս ցույց տրված հարկը, հա, ենթադրենք կազմել է 10 միլիոն դրամ, 150%-ը կկազմի 15 միլիոն դրամ, եւ 15 միլիոն դրամը կիրառվում է 10-ի նկատմամբ առանձին, այսինքն ստացվում է 150 միլիոն դրամ։ Ենթադրենք այդ 10-ի մեջ մեկն է օգուտ ստացել, այն 9-ը օգուտ չեն ստացել, բայց 10-ն էլ հավասար պետքա վճարեն։ Հասմիկ Հարությունյանի խոսքով մասնագիտական հանրության հետ նախագծի քննարկման ժամանակ ՊԵԿ-ին առաջարկել են, որ յուրաքանչյուրը պատասխանատվություն կրի իր ստացած օգուտի չափով, սակայն նախագծում առաջարկը հաշվի չի առնվել։
Կոմիտեն նախագծի նպատակդաշտում նշել է մրցակցության խրախուսման մասին։ Համոզված են, նախագծի ընդունման արդյունքում կբացառվեն խոշոր, հաջող գերիշխող դիրք զբաղեցնող կազմակերպությունների տրոհումը, որի արդյունքում շուկայում անհավասար մրցակցային պայմաններ են ստեղծվում, սակայն նախագծում նման կարգավորումներ նախատեսված չեն։ Տարակուսելի է, թե ինչ է ՊԵԿ-ն այդ նպատակը հայտարել նախագծի շրջանառության դնելիս, որտեղ դա չի բխում իր օրենքով սահմանված խնդիրների եւ կարծում նաեւ լիազորությունների չի բխում։ Հայաստանում նաեւ պետական համապատասխան մարմիններն են հայտարարում, որ օլիգարխիա գոյություն չունի։ Հիմա եթե մենք չունենք օլիգարխիա, մենք ունենք միայն խոշոր բիզնես, իսկ խոշոր բիզնեսը դա վատ բան չի, ամենևին, ամեն պետության համար դա իր փառքի, իր հարկերի, իր եկամուտների եւ իր ուժեղության կողմն է։ Հիմա եթե միայն խոշոր բիզնես կա, ապա խոշոր բիզնեսի հետ կապված ինչու ենք մենք անպայման հակված ենթադրելու, կասկածելու նրանց ձեռնարկատիրական գործունեության, ասենք ճիշտ մշակույթի վրա։ Գագիկ Մակարյանի խոսքով այսօր բազմաթիվ մարտահրավերներ կան, որոնց բիզնեսը փորձում է դիմակայել, շարունակել գործել եւ հարկեր վճարել պետությանը։ Դրան են գումարվում նաեւ անվտանգային մարտահրավերները։ Այս իրավիճակում այնպիսի տպավորություն է, որ խոշոր բիզնեսի ուշքում միտքը բիզնեսը տրոհելն է, հարկերից խուսափելն է ու մեկ էլ ինչ-որ անպայման չգիտի, թե ինչպես անի, որ ամեն ինչը այսպես քողարկի։ Վերջին հաշվում նաև բիզնես տրոհելը հեշտ չի։ Բիզնես տրոհելը պահանջում է մենեջերներ, գրասենյակներ, լրացուցիչ, ասենք ղեկավարներ, որոնք որ պիտի այդ բիզնեսը փորձեն կառավարել։ Այսինքն ես կարծում եմ, որ այսպիսի նաև մեր ներկայիս մարտահրավերների պայմաններում պետք չի անդադ հարվածել բիզնեսին, պետք չի լրացուցիչ անհանգստացնել, մտահոգել։ Մասնագետները նշում են նաև, որ հարկային պլանավորման չարաշահումների բացահայտումները հարուստ գիտելիքներ են պահանջում, սակայն հարկային մարմնի աշխատակիցներն այժմ այդ կարողությունները չունեն։ Արդյոք հարկային հսկողություն իրականացնող ստորաբաժանումների աշխատակիցները ունեն բավականաչափ գիտելիքներ 2024 թվականի հուլիսի 1-ից հարկային պլանավորման, չարաշահման, բացահայտման ուղված հարկային վարչահարություն իրականացնելու համար։ Մենք կարծում ենք, որ ոչ, չունեն։ Առաջարկվող փոփոխությունների վերաբերյալ իրավաբաններ դիմել են նաև կոմիտեին նախագծի վերաբերյալ մեկնաբանություն ստանալու համար, սակայն գերատեսչությունից նշեցին, որ այս փուլում զերծ են մնալու մեկնաբանություններից։